Կենտրոն եւ Նոր Մարաշ վարչական շրջաններում եւս իրականացվում են դպրոցների բակերում գտնվող ծառերի հերկման եւ ձևավորման աշխատանքներ։ Այժմ գտնվում ենք Միքայել Նալբանդյանի անվան համար 33 հիմնական դպրոցում, որտեղ իրականացնում ենք չոր ճյուղերի եւ գերաճ ճյուղերի հեռացման աշխատանքներ։ Ընդհանուր առմամբ ունենք 20 դպրոց, որոնցից 17-ը Կենտրոն վարչական շրջանում, 3-ը Նոր Մարաշ վարչական շրջանում։ Տնօրենության կողմից ժամանակացույցը տրված է մինչև նոյեմբերի 1-ը։ Վստահ եմ, որ մինչև այդ բոլոր դպրոցներում կհասցնենք իրականացնել այդ աշխատանքները։ Նաև ուզում եմ շեշտել, որ Կենտրոն ստորաբաժանումը աշխատում է երկու խմբով, մեր մյուս խումբը գտնվում է Պարոնյան 3 հասցեում գտնվող համար 24 հիմնական դպրոցում։ Ընդհանուր ունենք 250 եւ ավել ծառեր, որոնք ենթակա են էտման եւ ձևավորման։